Լոռինային 6 մարզերից մեկն է, որտեղ գործում է մարդու իրավունքների պաշտպանի մարզային աշխատակազմը։ Եվրոպական միության ֆինանսական աջակցությամբ եւ ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի օգնությամբ Վանաձորում պաշտոնապես բացվեց մարդու իրավունքների պաշտպանի Լոռու տարածքային գրասենյակը։ Ցանկացած վիճակագրություն ցույց է տալիս, որ տարբեր ոլորտներում ոստիկանության, դատախազության, կադաստրի, քաղաքապետարանի եւ մնացած բոլոր ոլորտներում խնդիրները շատ ավելի շատ են եւ ընդհանրապես մարդիկ պետք է իմանան այս գրասենյակի տեղը եւ այդ գրասենյակի կարողությունները, որպեսզի վստահեն եւ գան եւ դիմեն։ Այստեղ քաղաքացիական հասարակությունը ակտիվ է, դրանով է պայմանավորված նաև լոռեցիների իրավագիտակցության մակարդակը, նշում է Կարեն Անդրեասյանն, ավելացնելով, որ մարդու իրավունքների կենտրոնական գրասենյակ իրենց իրավունքների խախտման հարցերով դիմել են բազմաթիվ լոռեցիներ։ Մարդու իրավունքների պաշտպանը հույս ունի, որ նորաբաց մասնաճյուղը իր օգտակարությամբ կնպաստի պետական մարմինների կողմից մարդու խախտված իրավունքների վերականգնմանը։ Ամեն 100-ից 40-50 մարդ, որոնք դիմել են մեր Երևանյան գրասենյակին թեկուզ այս վերջին 1 տարում, մոտ 30-40-ը անպայման 100-ից 30-40 նվազագույն վիճակագրությունն են ասում, ստացել են դրական լուծումներ։ Մեկը ստացել է այն տարածքը, որ պետք է սեփականը շնորհվեր, մյուսը ստացել է չտրվող անձնագիրը, մյուսի նպաստնային անպորինի կտրել ստացել է։ Այսինքն այս բոլոր խնդիրները, քանի որ չեն հետաքրքրում հաճախ մամուլին նույն, մնում է այսպիսի տպավորություն, որ ինչ է փոխվում, թող մարդիկ դիմեն եւ կտեսնեն, որ այն դեպքում, երբ իրենց իրավունքը խախտվել է, խախտվելով օրենքը, մենք կարողանում ենք լուրջ արդյունքի հասնել եւ իրենք կարողանում են իրենց կյանքում որևէ փոփոխություն ստանալ։ Գրասենյակի բացման արարողությանը միջազգային կառույցների ղեկավարների հետ մեկտեղ ներկա էին մարզային իշխանությունները եւ տեղական ու հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ։ Նրանց հավաստմամբ մարզային գրասենյակների հիմնադրմամբ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը առավել հասանելի կլինի մարզերի բնակիչների համար եւ կաջակցի շարքային քաղաքացու իրավունքների պաշտպանությանը։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Լրաբերի համար։